Ինքը իր վրա ունենալու է այսպես հարթակ էստեղ, որպեսզի անօթաչու սարքը կարողանա վայրեջ կատարի եւ թռնի այդ հարթակից։ Առաջին հայացքից մեծ խաղալիք մեքենաթվացող սարքը Venom թիմի IT ոլորտում ստեղծած համակարգն է։ Թիմի տղաները իրենց մասնագիտական բոլոր հմտություններն օգտագործում են ռոբոտը վերջնական տեսքի բերելու եւ Digitech-ին ներկայացնելու համար։ Այս երկու սարքերն աշխատում են միաժամանակ փոխարինելով մարդուն։ Մեքենան կարող է հայտնվել ամենատարբեր վայրերում հատուկ նշանակության կամ մարտավարական նշանակության տարածքներ եւ արդեն օդում միաժամանակ մի քանի անօթաչու թռչող սարքերի օգնությամբ անձային նկարահանումներ անել։ Իր ակումուլատորների վիճակը, իր անցունակության վիճակը, այսինքն կամերայի միջոցով ինքը կարող է նաև որոշակի անալիզանի տեղանքը, ինքը կարող է այդտեղով անցնել թե չէ։ Ռոբոտի հեղինակների նպատակը նախապես չի եղել ռազմական նշանակության կիրառությունը, բայց նրանք կարծում են, որ իրենց գաղափարը կարող է կիրառվել նաև այդ ոլորտում հետախուզական մարտավարական նպատակներով, կամ որպես հակառակորդին անակնկալի բերելու շեղելու միջոց։ Եթե նույնիսկ անօթաչուն չվերադառնա, նրա նկարահանած ամբողջ ինֆորմացիան փոխանցված կլինի բազային։ Մենք իրեն սարքում ենք, որպեսզի մենք կարողանանք հասկանանք նույն ռազմական բնույթի ընկերությունները մոտավորապես ինչ խնդիրների են բախվում ստեղծելու արդեն բարձր կարգի ռազմական տեխնոլոգիաներ։ Տարատեսակ ռոբոտները, գերհզոր թռչող սարքերը, հետաքրքիր լուծումներով համակարգչային հավելվածներն ու խաղերը փաստում են, որ մեկնարկել է 12-րդ ամենամյա Digitech միջազգային ցուցահանդեսը։ Երկիրը, որը որ ունի նմանատիպ միջոցառում եւ կարողանում է ստեղծել բովանդակություն նմանատիպ, նշանակում է այդ երկիրը հավակնում է հայտ է ներկայացնում, որպեսզի ինքը լինի աշխարհի տեխնոլոգիական քարտեզի վրա։ Արլուպա անկերության ներկայացրած այս ակնոցը խաղացողին հնարավորություն է տալիս ամբողջությամբ հայտնվել վիրտուալ իրականությունում։ Տեխնոլոգիական այս նոր լուծումը թիմի տղաներին հեշտությամբ չի տրվել, մի շարք հնարներ են կիրառվել, բազմաթիվ փորձեր, փոփոխություններ են եղել ժամանակի ընթացքում։ Այսօր այն գրեթե պատրաստ է եւ անտարբեր չի թողնում Digitech-ի ցուցասրահը այցելած ոչ ոքի։ Սա Հայաստանում եւ նորություն է, թող շարժումները գլխի մանի ձերքերի բոլորը կառավարվում է եւ խաղում ես ու տեսնում ես այդ ամենը։ Ավելի ուրիշ զգացողություն ունեն, քան թե դու ուղղակի 3D խաղաց։ 2014 թվականից այս ընկերությունը զբաղվում է վիրտուալ եւ լրացրած հավելվածներ եւ խաղեր ստեղծելով, աշխատել է բազմաթիվ ընկերությունների հետ, ունի 20-ից ավել աշխատակից։ Իրենց ստեղծած խաղերը հասանելի են միջազգային շուկայում, App Store-ում, Google Play Market-ում եւ տարածում ունեն ամբողջ աշխարհում։ Ընդհանուր 23-24 խաղ ունի կարծես։ Դաշնամուր առանց տեղնաշարի տեխնոլոգիա, որը մարդուն հնարավորություն է տալիս նվագել լազերի օգնությամբ, Պոլիտեխնիկական համալսարանի ուսանող Անանյայի գաղափարն է։ Պետք է ուղղակի ձեռքերը օդում շարժել եւ հնչեցնել երաժշտության ձայնը։ Հիմա մեզ մոտ տվյալ բան տեղադրված է դաշնամուրի նոտաների ձայները։ Ցանկության դեպքում կարող ենք տեղադրել ցանկացած գործիքի ձայն, բացի դեհոլից։ Շոփինգի հավասար պայմաններ Հայաստանցու եւ օտարերկրացու միջև։ Globing ընկերությունը հենց այս սկզբունքով է 1 տարի առաջ ստեղծել ընկերությունը։ Նրանք 1 տարում 40 նոր աշխատատեղեր են ստեղծել իրենց շարքերը համալրելով մարքեթինգի, գնումների, ֆինանսների եւ սպասարկման ոլորտի մասնագետներով։ Այդտեղ հնարավոր է գտնել ապրանքներ, որը շատ ավելի մաճելի են, քան Հայաստանում, հնարավոր է գտնել ապրանքներ, որը որ ընդհանրապես Հայաստանում չկար։ Այսօր նրանք արդեն հասցրել են ստեղծել պահեսներ Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում եւ Անգլիայում։ Ունեն 48000 գրանցված օկտատեր եւ 98000 անդրոց են տեղափոխել Հայաստան։ Իրա առաքումը բավականին մաճելի է։ Համեմատության համար Երևանում սննդի առաքումը արժի 400 դրամ։ Մենք 400 դրամով վերում հասնում ենք ԱՄՆ-ից։ Եվ այսպես առաջին անգամ 2005 թվականին Digitech-ին մասնակցեց ընդամենը 20 ընկերություն եւ 5000 այցելու։ 5 տարի անց 2010-ին մասնակցեց 90 ընկերություն եւ ավելի քան 22000 այցելու։ Վիճակագրական տվյալները փաստում են, որ հաջորդող բոլոր տարիներին այցելուների եւ մասնակիցների թիվը միայն ավելացել է։ Իսկ արդեն 2016 Digitech Expo-ն գերազանցեց բոլոր ցուցանիշները՝ շուրջ 60000 այցելու եւ 130 ընկերություն։ Իրականում աճը շատ ավելի բովանդակային է, քան թե անտեղակի քանակը։ Հայաստանի տեխնոլոգիական ոլորտը համոզված է, որ առաջիկա տարիներին շատ ավելի բարձր տեմպերով է առաջ գնալու։
Գորիսում արտադրվող բզեզ կոչվող երաչափ տպիչներն այսօր հնարավորություն են տալիս տպել յուրաքանչյուր պլաստիկե իր։ Ընկերության տնօրենի խոսքով, որպես բիզնես մեկ տարվա ընթացքում այն արդեն իրեն արդարացրել է, պատրաստում են ոչ միայն արտահանել, այլև կիրառել կրթական ծրագրում։ Տպիչները շատ լայն կիրառվում են ռոբոտիկայի մեջ։ Հայրենական IT-ի աճին նպաստում են արդեն 150-ից ավել դպրոցներում ինժեներական լաբորատորիաները։ Հայկ Չոբանյանի խոսքով առաջիկա մի քանի տարիներին նախատեսվում է Հայաստանի բոլոր սահմանամերձ գյուղերում ստեղծել նմանատիպ լաբորատորիաներ։ Հայաստանի ցանկացած ծայրում որևէ երեխա պետք է հնարավորություն ունենա իր տաղանդը բացահայտելու։ Իսկ բրիտանական լրատվական դաշտում շուրջ 50 տարի ոլորտը լուսաբանող լրագրող Մալքոլմ Փենն այսօրերին այցելել է հայաստանյան մի քանի ընկերություններ, համալսարաններ, գերատեսչություններ և ծանոթացել ՏՏ հայկական ոլորտի զարգացումներին։ 4 տարի առաջ իր նախորդ այցելության ժամանակ տեսած լսած գաղափարներն այսօր արդեն կենսագործվել են և նույնիսկ լուրջ հաջողություններ գրանցել։ Ետ վերադառնալուն պես մենք պատրաստվում ենք հաղորդագրություններ գրել, լրատվական նյութեր պատրաստել և ցրել բոլոր հնարավոր օղակներով, որպեսզի մեր տեղեկությունը հաստի կոնկրետ թիրախավորված մարդկանց։ Արդեն իսկ պայմանավորվածություններ ունենք մի շարք լրատվամիջոցների հետ, ինչպիսիք են Guardian-ը, Bloomberg-ը, BBC-ն եւ այլն։ Մեզ զարմացրեցին նաեւ Պոլիտեխնիկական համալսարանի ուսանողների աշխատանքները։ Կարծում եմ, այն ամենը, ինչ նրանք անում են, շատ հարիր է բրիտանական շուկային։ Այսպիսով ստացվում է, Հայաստանը այսուհետ կարող է հանդես գալ նոր բրենդով, հայկական տեղեկատվական տեխնոլոգիաները այսօր մեր երիտասարդների ձեռքով և գործող առաջատար ընկերությունների շնորհիվ կարող են համալրել Հայաստանի այցեքարտերի շարքը։ Լիլի Դանելյան, Էդգար Դավթյան, Առաջին ալիք։